ev tesirili hayır yana gitsinler. Tezihet gaha ortaksin glendelen. Ay sor vaze gutis nüte heradesilme yev vorbes tastiyarak çagam miçots yev inç gıgadarvi Hayastani meç heradesini miçotsov. Bedutyan kılhavor nabadakları mega ir yoğurtu tastiyarak çe tastiyara gele. Atyasiyara gütyunu gıskısı ընտանիքի մեջ, եկեղեցի մեջ, դպրոցի մեջ, համալսարանի մեջ և պետական օրը։ Մեծագույն տասիարակչությունը պետք է կատարե պետությունը։ Իր հոգատարությամբ ազգ կազմող աստագներու վրա հիմնվելով։ Ինչ են ազգը գազմող ազդակները, կամսյունները, ժողովուրդը, հայրենիքը, լեզուն, գրոնը, մշակույթը, ավանդությունները և սովորությունները. Հայաստանի մեջ ներգայիս ազ նյութերու, կաղապարներու մշագումը, վարջանքը, գրդությունը, տաստիարակչությունը գդարածվի հանրության։ Շատ կիչ, աներգույթ կերբով։ Եվ սակայն բեդությունը իր դրամատրության դակ ունի հանրային հերադոսիլի գայանը։ Հոմեգը, ինչ են ձրակիրները հոմեգին, ինչ տաստիարակչություն, գրդություն, վարժություն, քաղաքավարություն, մարդավարություն, քիդելիկներ գդարած է ազ հանրային հերադեսիլի գայանը։ Շատ քիչ։ Եթե 100-ն 100 կարողություն ունի, ես կցեմ 10%։ 90% ժամավաճառություն է։ Կամատ նյութերն են, որ հանրության աչափ կարևոր չեն։ Կամատ նյութեր են, որոնք մասնավոր անձերու եկամուտին կծառայեն կամ իրեն ցուցադրության կամ թրվակներ պատմելու կամ անիմաստ բարերու, բարախումբերու, երաժշտության 10%-ն եմ, որ արվեստական մագարտակ ունի, մնացածները ցածորակ են, նույնիսկ արձածուլույցները, ամեն ինչ կազմակերպված պիտի լավ, որ ժողովուրդը գրթվի, տաստիարակվի, հայ իմաստությունը, մտային կարողությունը, այստեղ ձախորձ է, հնարամիտ է, բայց ադոր ուղություն պիտա պետությունը։ Եթե պետության մեջ կարողանցող չկան, պետք է հեռացվին իրենց պաշտոնեն, ուրիշներ բերվի։ Եթե Հայաստանի մեջ չկան, ու սվիրքեն պիտ բերվի։ Պետությունը պիտի դառնա համահայկական։ Հերադեսիլի ձրակիրները պիտի դառնան համահայկական և ոչ թե անհատական շահի համար և ոչ թե վարչագարկը քովելու համար և ոչ թե վախով վարչագարկի թե արքիվի խոսվի։ Եթե Հայաստանը ժողովրդավար է, խոսքի ազատություն պիտի լա, անգաշկանդ, այո, որը ծրակիրներ կան, թադերական, երջախմբային,
որոչ երաժշտական, որևէ ծրագիր գա լեզվի մասին, ոչ, որևէ ծրագիր գա քրականության մասին, բացի որոչ հարցազրույցն է, որևէ ծրագիր գա ճարտարապետության մասին, ոչ, որևէ ծրագիր գա գրոնի մասին, ոչ. Մեր մշակույթը մինակ բարենն է, թադրոնն է, չարյաբատկերն է, ոչ, գեսեն ավելին անդեցված է, որովհետև որոշ անցիկ բաշտոնի անցած են, որ գաբունի, թադրոնի, չարյաբատկերի և այլն հարցազրույցներ ընելու մեջ, գարող անցիկ հերացված են, անդեսված են, բեդությունը հոգադարություն չներ ժողովրդի թասյարակչության համար, դիցակրակետ անցիկ, գաբեր ունեցող անցիկ դիրացած են որոշ պաշտոններում, մակրակործում պետք է հոմեգի դնորենության մեջ, հոմեգը պետք է դառնա ասկային մշակույթի պաշտպանության գետրոն, որուն նպատակը պիտի լինի դաստիարակչել, գրթել հանրությունը, այդ փաղկացած պիտի լինի մանկաբարձի երեխային, մինչև ձերանոց մտած անցիկ, բայց գլխավոր ռապար ներուժ ներգայացնող Հայաստանի դառը, ադոնց պիտի հանձնվի ղեգը, որպեսի երգիրը հարաճ թիմե, ինչու համար հոմեգի մեջ ծրագիրներ չկան, նորանոր քյուղադյունդեցություն առաջացնելու մեջ, ստեղծագործություն ընելու մեջ, և որոշները ցույց կտան հաջողականցիկ, բայց ուր են քիտնականները, դուք գցեց պոլիտեխնիկ բազմարվեստից գետրոններու դեսուցչները ինչու համար հոմեգեն ելույթներ չեն ունենար և իրենց ծրագիրներու մասին չեն խոցիր, և իրենց ստեղծագործություններու, հնարամտություններու, ուղղանկյուններու մասին, որովհետև հոն Թրամփ չգա, վարչակարգը դարձած է Թրամփամոլ, քեղարվեստը անդեցված է, լեզուն անդեցված է, մշակույթի մեկ մասը մինակ պահպանված է, գրոնը գրեթե չգա, իսկ հայրենասիրություն, հայրենասիրություն բառը չի լսվի հերադեցինի մեջ, որևէ պատմական վայրերը շրջակայության ցուցադրություն գա քիդնականներու հետ, որ բեղումներ գնեն հոնդեղ, շատ քիչ, ինչու համար Հայաստանի հարստությունը, անցյալ թագավորական գաբերը չի ներգայացվի ժողովրդին, որովհետև վարչագարկը չուզեր, վարչագարգը ունի իր ծրագիրը, այդ ծրագիրը կգոչվի խաղաղության պայմանագիր, և ամեն կերպով կթարցնեն քաղաքականությունը, թիվանակությունը, լրատվությունը, որպեսի Հայաստան զիջի իր հողերեն մասեր, քոհացնի Ալիևն ու Էրդողանը,
Ye Paşinyan ter bere tokti gdor mu vor gochvi khagutyan baymanakir. At baymanakire yem nerga varchutyan varchararagan ugutyunu agidaliye. Հայությունը Հայաստանի մեջ պիտի անդրադառնա, որ իր գոյադևման և Արցախի վերադիրնացման համար քայլեր պիտի առնի. Այդ քայլերը հիմնված վինան ազգագերդման, հայրենադիրության, մշակույթի պահպանման, լեզվադիրության, Գրոնքի արձարձման և ժողովրդի հարաճ թիմության և զարդակմած սաման ու գրթության վրա։ Հատ կործնթացը Հայաստանի մեջ գգաղա։ Գաղալեն ավելի անդամալույց դարձած է։ Հայաստանի ժողովուրդը պիտի անդրադառնա, որ ատ Հերադեսիլի Գայանին, որ դիրած է ներկա վարչակարգը, պետք է դրամատրվի սպյուրքին նաև։ Հայության մեծամասնությունը սպյուրքի մեջ է։ Հո Մեգեն սպյուրքի ինձ ծրագիրներ ցույց կտրվի։ Քանի քիդնականի մասին կխոսվի։ Քանի երչուհի նկարիչի կամ թատրոնի մեջ հաջողական ծերումացին խոցին բացի մի քանի երգիչ է։ Ուստի Հայաստանի հերադեսիլը չի ծառայեր իր նպատակին։ Խեղված է, խեղաթյուրված է, որովհետև վարչակարգը այդպես կուզե։ Գուսամ, որ աս նկատողությունները բետ եղած ականջներին հասնին և իրենց սխալները սկսին ծրպակրել հայ ժողովրդի օգտուն համար և Հայաստանի և Սպիրկի հարության, գրթության և դաստիարակության համար։ Հերադեսիլի ինչ պետք է ունենա Հայաստանի մեջ։ Սկսինք թբրոցական դարիքի այշագերտները։ Եթե սբրոցական այշագերտներու մեջ կուզենք սրսկել ազգային ոգին և ազգային թաստիարակչությունը, ազգային քաղաքապարախոսությունը, այդ պետք է սփռենք Հերադեսիլը, Օմեգա, ըստ դարիքի այշագերտներուն, ատ նյութերը պետք է հերասփռե։ Ատ հերասփռումը, որը լա շարունակաբար այշագերտները, գեհեդևին ծրագիրներուն։ Եվ մենք ունենանք հասուն սերունդմը, որ դոքորված է ազգասիրությամբ և գավված է իր հայրենիքին և չուզեր իր հայրենիքեն հերանա։ Հագարակ անպարենպաս պայմաններու։ Բայց երբ որ ազգային քաղաքապարախոսությունը չի կարոզվիր և չի տարածվիր Հոմեգի միջոցով, հասուննա սերուտմը անդարբեր, չի արմատացած իր հայրենիքին, իմ բաբենական հողին, ալ գթարնա բադեհաբաշտ, արիթեն օգտվող, ուր որ ավելի եգամուտ կա հոն երտա, իր ստեղծագործությունը թյուրավ գվաճարե ան որ ավելի գումար կդրամատրե։ Եմ մանավանդ, ասկային ոգին, որ գսկսի հալչիլ, անիանալ ընդանիկը
կլուծվի։ Փարոյականությունը կսկսի իր խորք արմատները գործընցնել ժառանգականությունեն հեռանալ։ Եվ ենթարկվի միջազգային քարոջության և հոսանքներուն, ազգագործան, ազգակարգայիչ քարոջություններու։ Հերադեսիլը ադ իր պաշտոնը չի կատարեր Հայաստանի մեջ։ Համալսրականները իր երկրին չի գաբեր, որովհետև մադղալ սերունդը կամ քիդուն տասակարգը իր ստացող գործությունները չի տեսնե, որ հանրության կծանոթացվի և կքննադատվի։ Այո, ցույց կտամ մարզիկները, որ երթական Եվրոպա կամ այլ երկրները հաղթանակի թափնե վսագող գուքան, կովաբանվին, հրադեսինի մեջ նկարներ կցուցադրվի, ուր են քիդնականներ։ Չգան, չեն ցուցադրվիր, քիդությունը Հայաստանի մեջ կնհատվիր։ Լեզուն։ Արդյոք վերջին մեկ-երկու ամսվա մեջ լսած եք որևէ բանավեճ հայերեն լեզվի մասին։ Եթե ինչու համար պիտի ունենանք երկու ուղղակրություն կամ երկու լեզվաջուղեր, ի՞նչ է նպատակը, ի՞նչ է հեռանկարը, ի՞նչ է օգուտը, բացի ավանդութեն է և բացի անհերադեսութեն է, բացի բարագդում է։ Հարաբական երկիրները, օրինակ ցեզի, ունին խոսակցական, բանական, հարյուրավոր լեզու, եթե սակայն ունի մեկ քրական արաբերեն։ Ինչու՞, չէին կարող ունենալ տարբեր երկիրներու մեջ տարբեր քրական արաբերեն, որ տարբերը լա ներգա գործածված արաբական քրական, այսինքն ներգա քրական արաբերեն է, այո, կրնային։ Բայց հերադեսություն ունի, լեզվական միասնականություն գոյություն ունի, իսկ հայերը Հայաստանի մեջ ստեղծեցին 1922-ին ապեղանական ուղղակրություն, որ իրականության մեջ խեղակրություն է, արդաքսեցին դասական ուղղակրությունը և հիմա հերադեսինի մեջ այով գխոցին, արայով գխոցին և ձանազան օդար պարերու արմադ առած հայերենով վազանցված պլանավորել դեմարկացիա, բյուջետ, նպաստավորում պարինալ անգլերեն արմադով սուբսիդավորել, ասանք հարյուրավոր, հազարավոր պարեր, այսինքն 29,640 նման անհարգի օդար պարեր կան Հայաստանի մեջ, և վարչապետը կգործած է, նահանգները կգործած է, ազգային ժողովի մեջը, կառավարական նիստերում, և մեկը նկատողություն ող չի գա։ Ով է հանցավորը,
İharke var çagarkı. Yekort hansavvarı. Eradesiyle. Eradesiyle de şu çünü. Bir diçi tuy ladre. O dar pareru korsa zutyunu. Ade Hayastani Harabelutyan Sahmanat Rutyan Orenka Baştonagan Yelutnerun Bedagan Martin Betke Bahen Lezvi Anagardutyun Yev Kragan Hayeren Heradesini Meç Hagortavara Gaba Hagortavaruhin Hazar Megodar Parer Gokorzatı O Bidi Hızke Ete Voç Dönorene vor badaskana duye at kayanin. Gam bedutyan gome, gam varça garki gome, at baştona dırvatı iren. Vur yemek iren, ne kadar uçin çıkır narane, vuru vurdu varça gartık başpane. Որ եւ գոմ որ տառնաս գտեսնաս որ հանցավորը վարչագարկն է գրոն ում մեգի մեջ արաքելական եկեղեցին ելույթ կունենա չեմ գիտեր ամիսը մի անգամ շաբաթը մի անգամ հարցազրույցներ կլան Մի քանի հատի հետևած են։ Բավարար է։ Այսինքն մեկը, որ ծարավի է, գաթիլ-գաթիլ չուր գտա։ Ներկա դրությունը Հայաստանի մեջ ադ է։ Լեզվական հարցերը գաթիլ-գաթիլ եթե գտան չեմ գիտեր, երբեմն։ Այս է մեր ազգային հերանգարը։ Իսկ լադինադար հայերեն քրությունը իսկապես հատի ոչիր է, հանցագործություն։ Բեդությունը պիտի արգելի Հայաստանի մեջ, նույնիսկ համագարկիչի ընկերություններում, որ ձրակիր մտնեն, որ արգելագեն այդ անձրում, որ լադինադար հայերեն կգրեն։ Վարչագարկը նման քայլ արած է, ոչ։ Բիդիսեմ, որ դժվար է, բարձ է, դժվար է։ Փոքր ասկերի ինքնություն բահելու համար ամեն դժվարությունները գտեսնեն։ Անոնցում է մեկնալ վարչագարքի անդայրբերությամբ Հայաստանի մեջ լադինադար հայերեն կգրելու սովորություն ու բազմացում դարածումն է։ Ինչ կգոչվի ազգործընթացքը աբասկային, հագաազգային, Հագան հերանգարային, երգրի կայքայում, մշակույթի գարույցա լուծում, ադե, բետք է հանդուրժենք նման վարվելագերտ, ոչ, որդորներ բիդի դրվի սկիզմը և վերջը ավելի խիստ վարմունք պիծուց դա ժողովուրդը, որպեսի ժողովուրդը Հայաստանի մեջ բիդի սկսի հայրենադիրություն, դեզվադիրություն, գրոնադիրություն, մշակութադիրություն, Եվ ասկային սովորություններու բահբանում ծուծապեր է։ Եթե ժողովուրդը դիրություն չնե, չբայքարի իր իրավունքներուն, իր ունեցած ժառանգություններու բահբանման համար,
Varçagark vor yegatsı hagarag gskatsi kortsel yev averner gkortsel Չորցին տարվա ավերները 50 տարի գրնան դևել, որպեսի սրպակրվին, ջշտվին և ուղի ճանապարտվին։ Ատ ավերներեն, կործող միջոցներեն մեծագույնը հերադեսին։ Ուստի, խորուրդ կուտամ Հայաստանի ժողովրդին, Հողոքել, ջչալ, քորալ, զայրույթ արդահայրդել և որոյշ ծերնարգներ առաջտանին, որբեսի հոմեգը թարնա համահայգական գրթության միջոցարում, Եվ կարոշչություն, եվ ոչ թե աբասկային նյութերու դարածում։ Ած խոսքերով գավարդեմ այսօրվան մեր ձեգույցը և գդհանդիպին կաչորդանք։